Դերմեծ հարց է։ Թե ով է ավելին տվել մյուսին։ Հայաստանը Ղարաբաղին, թե Ղարաբաղը Հայաստանին։ Հայաստանն ու Ղարաբաղը մեր ընդհանուր հայրենիքն են։ 2017 թվականի իր խոսքերն է հիշեցրել Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Անդրադառնալով վարչապետ Փաշինյանի ասելույցի ընթացքից նորթապ ստացած հայաստանցի արցախցի բաժանումներին, վեճերին, փոխադարձ մեղադրանքներին, որոնք ծավալվում են համացանցում, դրանց բնույթը, շեշտադրումներ եւ այլն, թերևս ավելորդ է հիշեցնել։ Թեման պետք է փակել եւ վերջ։ Ընդ որում փակել ոչ թե լրատվական կամ սոցցանցային տիրույթում, այլ ընդ ու ենթագիտակցական մակարդակում։ Դա չափազանց բարդ է լինելու, հաշվի առնելով անցնող երկու և ավելի տասնյակի ներքաղաքական կուտակումները, երբ այդ թեման եղել է քաղաքական ընդդիմությունների և իշխանությունների մի մեծ վրա նետվող ծանր քարերից մեկը, ու գործնականում առ այսօր այդպիսին է։ Այսօր էլ ընդդիմությունը փորձում է օգտագործել դա իշխանության դեմ։ Իշխանությունը իր հերթին հակադարձում է նույն ոճով ու տրամաբանությամբ, իսկ դա մի ձնագնդի է, որ գլորվում է Հայաստանի ու նաև Արցախի վրա մեծ թափով և ընդհանրապես մեծանալով։ Այն պետք է կասեցնել, իսկ ձնագունդը պետք է պարզապես տրորել, ալեսնել ամբողջությամբ։ Հակառակ պարագայում հարվածը ոչինչ չի թողնելու թե Հայաստանից, թե Արցախից, երբ օրինակ այսօր օգտագործվում է։ Հայաստանն Արցախի համար ոչինչ չի խնայել արտահայտությունը, բաղը գալու է Հայաստանը Սյունիքի համար ոչինչ չի խնայելի հերթը, մյուս օրը Տավուշի համար, Գեղարքունիքի համար, Կոտայքի համարի հերթերը։ Սա այսօր գուցե թվում է անհարկից այրեղացում, բայց փորձեց հավոք սրտի ցույց է տվել, որ Հայաստանի հանրությունը շատ թե քիչ ստավում է միայն, երբ իրավիճակը հասնում է ծայրահեղի, բայց երբ արդեն լինում է ուշ, և որպեսի վաղը իրավիճակը չհասնի ծայրահեղի, Հայաստանն ու Արցախը մեկ միավոր են, և բանը այստեղ ֆորմալությունը չէ, բանակցային նրբությունները և այլք չեն, խնդիրը այստեղ պաշտոնական հայտարարությունների պանջները չեն, որոնց քաղաքական բովանդակությունները կարող են լինել քննարկելի, բանավիճելի, կարող են լինել մարտավարական տարբեր մոտեցումների ենթակա, անգամ ռազմավարական տարակարությունների ենթակա։ Տվյալ պարագայում փաստն այն է, որ Հայաստանի Հանրապետությունն իր վերստեղծման պայծի վեր աշխարհակաղական և այլ իրողությունների բերումով եղել է Արցախի հետ օրգանական ամբողջության մեջ, անվտանգության ամբողջական ճարտարապետության մեջ, այդ հավաքական դրամաբանության ներքո։ Եթե ֆորմալ իմաստով Սյունիքը կամ Արմավիրը Հայաստանի մարզեն, իսկ Արցախը եղել է այլ իրավա կամ վարչակաղական տիրույթում, դա չի չեղարկում այդ դեֆակտո օրգանականությունը, որ առկա է հետ խորհրդային հայկական պետականության հիմքում։ Դա փաստ է, որից ոչ միայն փախչել հնարավոր չէ, այլև փախոստը չի տալու որևէ հարցի լուծում, փոխարենը բերելով նորանոր մարտահրավերներ և քայքայելով Հայաստանի դիմադրունականությունը ընդհուպ հասարակական հարաբերությունների խորքից։ Այդ պատճառով է, որ ձնագունդը պետք է ոչ միայն կասեցնել, այլև հալեցնել, դրա համար գործադրելով բոլոր ջանքերը, միաժամանակ նաև բավարար նրբանակատությամբ, հակառակ ծայրահեղության էֆեկտ չստանալու և այլ վնասներ չպատճառելու համար։ Մոսկվայում երկկողմ հերթական հանդիպումից հետո Լավրովը հրապարակեց իր անունով պլանը։ Արցախը անձնվում է Բաքվի ենթակայությանը, Ադրբեջանի օրենսդրության շրջանակում, բացառվում է որևէ կարգավիճակ, իսկ ԼՂ-ի հայր իրավունքների ցանկը կարող է գտնել Հայաստանի ԱԳՆ-ը և ինքնինքը Հայաստանի քաղաքացիական հասարակությունը ներկայացնող կազմակերպությունների ՄԱԿ-ին ուղված դիմումում։ Նշենք ընդամենը, որ դրանք հանգում են սոցիալական հարցերին։ Հայաստանի տարածքը մասնատվում է միջանցքներով, Հայաստանը երաշխավորում է ադրբեջանցների փախստականների վերադարձը և անվտանգությունը, ԼՂ հայր իրավունքներ և անվտանգություն, ազգային փոքրամասնությունների իրավունքների փոխադարձ պահպանման, ավելի պարզ ասած, ադրբեջանցների զանգվածային բնակեցման դիմաց բանաձևով։ Այս բանաձևի իմաստը այն է, որ Արցախի բնակչությունը ոչ միայն որևէ իրավունք, անվտանգություն չունենալու, այլև մնալու է պատանդի վիճակում։ Լավրովի անունով պլանի իրականացման համար աստիճանական արտաքսման հեռանկարով, որից հետո այս խեման կիրառվելու է Հայաստանի այլ շրջաններում, ադրբեջանցների փախստականների իրավունքների պահպանման շրջանակում, 1991-ի Ալմաթայի աճակագրի շրջանակում, տարածքային ամբողջականության և Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մեջ ճանաչումը ենթադրում է Հայաստանի ինքնիշխան տարածքի վերաձևում, որի մասին Մոսկվայի հանդիպման նախորին խոսել էին Ալիևը և Փաշինյանը, ընդ որում ճանաչումը տեղի ունենում միակ կողմանի, այսինքն Հայաստանի կողմից, սահմանազատումը և հաղորդակցությունների բացումը պարզեցնելու համար։ Սա Հայաստանի պետականության վերացման ծրագիրն է, այս ամենը նորություն չէ լրագրի ընթերցողների համար, քանի որ 2022-ի օգոստոսից, երբ ռուսները փոխեցին Բերձորի միջանցքի ռեժիմը, մենք մանրամասն նկարագրել ենք այս հեռանկարը։ Այս ծրագիրը անհնար կլիներ առանց Երևանի առաջնորդության և ռուսների օպերատիվ երաշխավորության, առանց Արցախը Հայաստանից կտրելու և քաղաքական իրավունքներից հրաժարվելու, դրանք հումանիտարով նենգափոխելու շուրջ ներքին կոնսենսուսի, վերջին օրերին Փաշինյանի, Հայաստանի ԱԳՆ-ը կոչվող կառույցի, Արցախի ղեկավարության, Երևանում ու Ստեփանակերտում հանրավակների ուղերձների, ռաբասաժ ընդդիմության, վերակուսակցական միավորումների, ԵԴ աշխարհով մեկ ծրված լոբիստական կազմակերպությունների բառապաշարում, իսպար բացակայում էր իր հայրենիքում, ազրեմի ազգային պետական կյանքը շարունակելու, Արցախի բնիկ մեծամասնության իրավունքի պահանջը, խոր ու համապարփակ լրության է մատնված Հայաստանի և Արցախի վերամիավորման մասին 1989 թվականի որոշումը, չխոսելով արդեն 1921-ի ռուս-թուրքական պայմանագրերի, Նախիջևանի կարգավիճակի խնդիրների մասին, որոնց իրավական քաղաքական մեծ ներուժը դիտակցաբար չզուգացվում է։
Ենսեսիմ կովել Նիկոլ դրածները հասան իրենց ուսածին։ Արտակին կոնսենսուս Արցախի ոչնչացման շուրջ, սեփական իրավունքներից, տարածքներից եւ շրջանային ինքնիշխան դերակատարությունից հրաժարված երկրները գլխացավանք են դառնում բոլորի համար եւ խնդիրները լուծում են նման երկրների հաշվին։ Նիկոլի երեկվա ասուլիսը այդ հրաժարումի պաշտոնական մանիֆեստներ։ Պլանները պարտադիր չէ որ իրականանան։ Դրա համար իրավիճակի պատճառահետևանքային կապերը հստակ ընկալում եւ համարժեք քայլեր են պետք։ Այդ պետության առայժմ չկիրառված մոդելով։ Պոսկն իհարկե ներքին կոնստիտուցիայի մեջ գտնվող ագենտուրայի մասին չէ, այլ ազգային ուժերի։ Խնդիրը շատ պարզ է. Կամ վերանում է Հայաստանը, կամ Մերձկասպյան արևմուտքը ենթարկվում է լայն ֆորմատավորման։ Առաջին դրատվականի հարցերին պատասխանել է Հելսինկյան նախաձեռնություն 92, Լեռնային Ղարաբաղի կոմիտեի համակարգող, Խաղաղության և Մարդու իրավունքների միջազգային մրցանակների դափնեկիր Կարեն Օհանջանյանը։ Պարոն Օհանջանյան, Արցախի խորհրդարանը Հայաստանին կոչ է անում դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ռուս խաղապահների համար միջազգային մանդատ ստանալու համար։ Ձեր կարծիքով, ինչու է հիմա նման կոչ հնչեցվում և արդյոք նման հարցադրման ճիշտ հասցեատերը Ռուսաստանը չէ, որը նաև ՄԱԿ-ի ԱԽ-ի անդամ է։ Պարբերաբար նման առաջարկներ արվել են Արցախի քաղաքական շրջանակներում, սակայն դերբե երկրի խորհրդարանի մակարդակով հայտարարության տեսքով չի ինչել, կան նրբերանգներ, որ նման կոչը կարելի անտեսել, հաշվի առնելով Ուկրաինայի արևմուտքի և Ռուսաստանի շարի բախումը և Ռուսաստանի ՄԱԿ-ի ԱԽ-ի մշտական անդամ լինելու հանգամանքը, կարելի է ենթադրել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, եթե անգամ Հայաստանի իշխանությունները դիմեն, դրական որոշում չի կայացնի այս հարցով։ Ինձ զարմացնում է այն փաստը, որ Արցախի ժողովրդը փաստացի գտնվելով համակենտրոնացման ճամբարում ամենասարսափելին ֆաշիստական Գերմանիայի ժամանակներից ի վեր, Ադրբեջանի և Ռուսաստանի ֆաշիստական ռեժիմների մեղքով, ընդ որում, ՌԴ-ն պատասխանատու է Արցախի քաղաքացիների անվտանգության համար։ Ղարաբաղի իշխանությունները քաջություն չունեն իրերը կոչել իրենց անուններով, դիմել միջազգային կառույցների, կոչանելով վերացնել գրեթե 3000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա առկա իրավիճակը, որտեղ Ադրբեջանի և Ռուսաստանը մարդկանց վրա փորձարկում են ազդեցության ամենաանմարդկային ձևերը և վերածում Արցախայությունը անմարդկային յակների, առանց կամքի և առանց սկզբունքների, որոնք կատարում են այն մարդկանց կամքը, որոնք իրենց վրա այդ փորձարկումներն են կատարում։ Սա մարդկության դեմ ուղղված հանցագործություն է, որն անհապաղ պահանջում է միջազգային հանրության միջամտությունը և ԼՂՀ միջազգային ճանաչման գործընթացի մեկնարկը, որը պահանջում է միջազգային իրավունքի դրույթները։ Բացի այդ, ինչու Արցախի իշխանությունները մինչ օրս բարձրաձայն չեն մեղադրում Հայաստանի իշխանություններին Արցախի աչքով ծառացած բոլոր խոչընդոտները վերացնելու անգործության մեջ։ Հայաստանն ու նրա ղեկավարը, ով ստորագրել է 2020 թվականի նոյեմբերին հայտարարությունը և փաստորեն դավաճանել է հայոց երազանքին և ավերել Արցախի Հանրապետության հիմնական պետական հիմքերը, ուղղակի պատասխանատու են Ադրբեջանի և Ռուսաստանի ցեղասպան քաղաքականության համար Լեռնային Ղարաբաղի հայերի նկատմամբ։ Արցախի իշխանությունները պետք է Հայաստանի ղեկավարությունից Նիկոլ Փաշինյանից պահանջեն հետ կանչել իրենց ստորագրությունը 2020 թվականի նոյեմբերին դավաճանական հայտարարության տակից և դադարեցնել Արցախայության անունից Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման բանակցությունները, առավել ևս հայտարարելու, որ ԼՂ-ն Ադրբեջանի անբաժանելի մաս է, ով է նման իրավունք տվել Հայաստանի վարչապետին և նրա թիմին։ Մենք այս իրավունքները նրան չենք պատվիրակել, ինչպես կընկալի Հայաստանի ժողովուրդը, եթե Արցախի իշխանությունները հայտարարեն, որ համաձայն են Ադրբեջանի հետ, որ Հայաստան պետություն չկա, տարեստական կազմավորում է, որը ստեղծված է Ադրբեջանի պատկանող օկուպացված հողերում։ Համոզված եմ, որ ողջ բնակչությունը թշնամաբար կընդունի նման հայտարարությունը։ Փառք Աստծո, որ դեռ բավականին խելամտություն ունենք նման հիմար ու դավաճան հայտարարություններ չանելու համար, բայց Հայաստանի իշխանությունները գնացին այս դավաճանությանը, և սա անվիճելի ու ամոթալի փաստ է։